մենք դուրս ենք եկել երեք հատ այս երանգների վարդագույն սպիտակ կապույտ թղթեր են վերցրել, որ փաթեթավորումները սրանցով անեմ, այստեղ կոչվում են չինական թուղթ, Հայաստանում չգիտեմ ոնց են ասում, իրանք փաթեթավորման թղթեր են։ Ըստ իմա բոլորը ճանաչում եք այս թղթերը, որ փաթեթավորում են, սա վերցրել են, որ խաղալիքները ուղարկելիս փաթեթավորեն։ Առայժմ այս գույներն են վերցրել, տենց բեյսիկ, սպիտակը հիմա այս պահին ինձ պետք, որ հրեշտակը ուղարկեմ, իսկ ինչպեսի տեսք ունի հրեշտակը, կիմանաք այն ժամանակ, եւ որ արդեն հասնի տիրոջը, քանի որ ուզում ենք տերն էլ խնդրելա, որպեսի անակնկալ լինի եւ որ իրեն հասնի այդ ժամանակ տեսնի, հա։ Դրա համար երևի այս ապրիլի վերջ կհասնի ու հուսով եմ, որ դուր կգա։ Նաեւ պաղպաղակ ենք վերցրել, պետոն ֆիլմա նայում, այս պաղպաղակ եմ նորից վերցրել, վանիլային, շոկոլադե, որան շոկոլադ եւ պոպոկ պեկան։ Սառնարանում էի դրել, քանի որ ճամփին հալվել էր, հիմա վայելելու եմ։ Ողջույն բոլորին, ես մազերս ռեֆրեշ եմ անում այսօր, մուս եմ գցելու, թռչել եմ, ես հենց խճճ մազերի համար է։ Գնալու եմ խաղալիքը հանձնեմ, զակազես, հեսա ցույց կտամ, քանի որ արդեն տեսնելու է այդ աղջիկը, կարող եմ ցույց տալ, այս վլոգն էլ արդեն մի քանի օր հետո կլինի։ Սիրում եմ, եւ որ հենց բնականից են տեսնում առաջի անգամ իրենց ռեակցիան, ցույց են տալի, որ դե իհարկե որ ես չեմ հենց հանձնում, ուղարկում եմ ինչ-որ մի տեղ, սիրում եմ, որ վիդեոներ են ուղարկում։ Հենց թարմացնում ենք, բայց այսօր արդեն կլվամ մազերս, մուս էր կսած, դրա համար մուսով բան արեցի, ռեֆրեշ արեցի, չտանուշ հոտ ունես մուսը, սենց սիպաղուց եմ արել։ Թողնում ենք ինքը չորանա, կամ էլ, եթե շոգա ձեր մոտ, կամ էլ բանով, ֆենով, դիֆուզոր ֆենով, օքե, հեսա խաղալիք ցույցտամ։ Այսօր նաև գնալու եմ հոնքերս հանելու, այդ խաղալիքը տալուց հետո, հետ գալուց տենամ, եթե այդ աղջիկը զբաղված չի։ Սենց ուղակի դոկրակով փաթեթավորել են, սենց գրել եմ, կպցրել եմ thank you, շնորհակալ եմ, ես handmade, ուսուցչուհի ցանկացել են, երևի ինչ-որ մեկին նամակը նվեր է, իր մեջ սենց պայուսակա, իր մեջ գրքեր են, այս դուրս է գալի, այս պաչկոնը, ինչ որ չգիտեմ, եւ ահա նման է ուսուցչուհու, այդպես ջինսով
Հուսամ դուրը կգա։ Բայ ինձ իմ մշտական հաճախորդն ում համար 50 հատ սրտիկ գործել եմ։ Հա հետ գալուց մտնել, տնամ է աղջիկը, եթե զբաղված չի, մտնեմ հոնքերս անեմ։ Ահագին եկել են։ Հիվանդանալու վախտը, որ հիվանդեի, նենց չէ կարողանում հանեի, նենց ցավոտ էին։ Ձեզ չեմ սիրում, ասել եմ, որ չեմ սիրում հանքանել։ Սյո, սենց գնալ եմ մեր կենտրոն, ես մամայս հետ է խոսում, սենց անել էի, որ ցույց տամ։ Այստեղ պահում եմ այդ ստիկերները և այլ են այս ստիկերները։ Այստեղ մյուս պատվերն է, որ ուղարկել ենք ԱՄՆ-ը, դա ցույց չեմ տա։ Դա երևի այս հրապեի դրության, վաղն է բետոն ուղարկելու, մի 20 օրից կասեն, երևի ապրելի վերջ կհասնեմ։ Համիսն ու ժամի 11:37, 12:30, այդ աղջիկը ասեց 12:30-ից մեկը, ասեց կլինեմ այդեղ, այս կանում, հա վաղն էլ գնալու եմ Եղունգներից, վերջապես գնենք, ահա որ վիճակում է, պայմանավորվել եմ Ռոսիի հետ գնալու ենք։ Ես հանձնեցի պատվերը, պարկել էին ենց էր քունը ստանում, այդ աղջիկը խոսումոք, աշկերս կպնում էին իրար, չիշն ասաց, էկել էր ստեղ մեր տան մոտ, էլ ես չգնացի կենտրոն, ունք էր հանելու տեղը պակեր, ես ավ մի քիչ հետո պարկել էի, ես ավ դուրս կամ գնամ տենամ բացատը չէ, եթե չէ, մի հատ մտնեմ քաղցրավենիքի խանութ, այդ ցելոֆան եմ ուզում առնեմ, որ խաղալիքս հրեշտակը դնեմ, փոքր եմ ունեցածը, երևի իմ ունեցածներից մի հատ տանեմ, որ դրանց մի քիչ մեծը վերցնեմ, հետո այդ քանը գնամ տենամ, եթե չէ, ուզում եմ գնամ կենտրոն, կանի տենց կամի ալավ, մի հատ կովը վերցնեմ գամ, սև կովը չեմ կամ խմեմ, դուրս չէ կալիս ենց տարնը համ կա բերանից մեջ, գնամ լատե վերցնեմ կամ կապուչինո, ու գամ պատետավոր եմ խաղալիքս, ուզում եմ ձեզ մեր բանաներից ստամ, ես այս կոմը ահագին կա, ես չէիտ նկատել մի վակել։ Հեսա մեկը ստեղ էր, որ միշտ ծույց եմ տալի մեր պատուհանի ձերևումա, մի հատնորը, այսա հեսա ծաղեկանոր դուրս կալի, մի հատ ծաղիկ հեսա, հեսա ծաղիկ ստեղ, ու մի հատ էլ բանան հեստեղ, վերջ, ես ասի չեմ տես է ժղովոր, վերջնը, ես աս նայք ես, ես մի հատը թակնվածը չեր էվում, ես արդեն բանանները բացվում են, վեր 40 տարի ենք ունենալու, բա, լավ, եկե գնակ, գնացինք, բացը, ա, բացը, այսը, ոկե, ես տաննեմ ու պատետավորեցի հրեշտակը, այս ցելոֆաններից էի առել, որ իրա մեջ տնամ չկեղտոտվի, սրա
քիչ փոքր ունեի, մեծ չունեի, տենց մի 100 գրամ առա։ Տենց կողքի խանութում կա էլի, տենց։ Ու նայեք հիմա ինչ է կատարվում եւ որ ես պատետավորում եմ։ Լրիվ տապած վիճակ։ Մի խոսքով ընդեղել, ընդեղեմ նկարը հանում արել էստեղ, դե իհարկե էստեղ է դրա հեռախոսը։ Իմ ստենդափ ջարդվելը տենց ժողովուրդ է։ Եսի լավ, ես սպասեմ, այսօր բետոն կգա, իրան պետք է սպիտակ թերթով փաթաթենք, քանի որ Մեքսիկայի փոստի ձև այդպես է, պետք է փաթեթը սպիտակ թերթով փաթաթված լինի, վրեն գրենք հասցը, և արդեն վաղը չորեքշաբթի է, ամսի 3-ը ուղարկենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ողջույն, ես արդեն գնում եմ եղունգներիս բանը, Ռոսին դրսումը, ամուսինն է վերել, չգիտեմ ամուսնու հետ ենք մեզ տանելու է, թե էլի քայլելու ենք, վազելու ենք, հեսա տեսնենք։ Պարոն օպերարմ են կատիտո վել դոկտոր։ Կոլ։ Հալոս դոս։ Համուս են Ռոսին եկավ, սպիզաներին կեր տվեց, այդտեղ մեր մոտի, ու մեզ բերել է, մեզ բերել այդտեղ հեսը հասնեմ ենք, ու բանը, ավտոբուս չկար դրի համար, ամուսին նա բեր, եմ? Եմ? Luego ya les mando, fíjate que hay este viaje ya de allá. Y luego se animan y vamos, nos vamos. No, pues está bien. El clarsencito. Y no. Pero esto es lo pintado de la uña, ¿verdad? Te quedó pintada, la verdad. Pues es que era el. A ver si se cae con fue, este y si no, ¿qué? Es que fue el acrílico, ese es el acrílico. Sí. Azul. Pero ya no tienes nada, nada más es la uña no, pintada. No, Cuídame que tú. Que vamos a la casa ya a dormir. Que en el lunes saco un estómago, se va a volver. Ay, van a. Ay, pero no hay ni sombra. Sí. No hay nada de sombra. Choca, a ver, estuvieran con chica. Ay. Ինքան են խոսում, սրություն։ Ասի՞։ Սի։ Ինքան են զրություն, լավա գործանում։ Նաստե գրավանդո։ Ինքան են խոսում։ Հետել աղմուկա երաշտությունը փողոցը, երաշտություն էր միասաց ասիվանը կանջատես, երաշտությունը գլուխը սկսես ծավոր, բայց լավ աղջիկա շատ, լավ աղջիկա սիրում գործանը մակուր, լավա, գոհեմ, այկին սիրուն ես ծարը, Մաշակը գույն, ռոսին գնաց, են շոքը, նագին սիրնը, խակարանդը կոչվում, տեղ ոգսոքը, ես կոմով որը կելինք, մի հատ կովը արնում, ոգսո, ոգսոյից կովը, Նաց ռոսին,
Sí, una. Entonces, yo no pone, yo no me da mucho todo. Bueno, tú que la sé, cabrón, me te que cabrón. Ok, capuchino versi. Oxoid. Me ha dejado un mexicano que me ha dejado un mexicano. Entonces, no me أجم ساركلو مريك داس ماريل أزاد مسور نشتاد سنت هانغستان مم تشيش نسات هيشتي بورتز تشيشم تبل ليم هانكيرم نايك إريك إكلا يو كارمراتي ماش كن كان نور با إن كان سنت مي بوكر سنت كبن مم كارمر مسا إكيد بورتينغ سنت կարմրելու է լավ ու ոսկով անում ու ես սենց ամբողջությամբ սենց կարմիր էի թե ոնց եմ եկել տուն հասել սենց լավ մարդ չկար շատ մարդ չկար բանում փողոցում սենց մազերս քանդել էի սենց ճիշտ նսած որոշել էի միջևդ որոշել էի որ գլխարկ դնեմ համ շատ շոկ այդտեղ ասեցի թե գլխարկ կդնեմ բայց մոռացել էի لما نخرج كنت تلفون نرى որ باتت وغاركم هاي ميشالوس باتت ارتن وغاركل بدون ميكشارة وغاركل صور شوريك شابتيا ما سبسلين كاسني اوكي و دريهامار اريك بوريكاتون كارميري و تشم تبل ميكسنس طرف كارميري ما اس دم کس ماش کا اولی بانا نور پا اوکی سایز بس مکه می بانا لئی اوزو ما سی خوسی ور یوم نری هت کم فات اس اخ چکانش نم ها بانو ور سنس من را کرکیت لرگ من را کرکیت آنما من را کرکیت مکروما օրինակ ասենք զգում ա ինչ-որ բան կասկածելի բան կա մի հատ էլ ա մաքրում մի հատ էլ ա սենց նայում վիտամիններ ա քսում յոգունգների դտո չգիտեմ տարբեր նյութեր ա քսում տենց որ հանկարծ ինչ-որ բորբոքումներ չլինի սենց մանրակրկից սենց հատիկ մատս վերցնում ա սենց կամ է կոմից նայում ա դրա համար 3 ժամ ուշացել են Պլյուս իրան զրուցել է, լուրջ եմ ասում, իրան որ ռոսին սկսում ա խոսել, վսյո, հաճելի այդ չեմ ասում հաճելի, չի ուղակի այդ արդեն հոգնել է ես, խոսում ենք, դե ռոսին սիրում ա, բան, ճանապարհորդության գնալ, բան, տենց լիքը, տենց, տես տարբեր առաջարկներ էր անում, տարբեր ինքը էջերի է հետևում տուրիստական եւ այլն, ասում էր թե որտեղ ինչ կա, մի խոսքով պատմում էր թե այստեղ էս կա, այստեղ մի խոսքով ու լիք ուրիշ այլ թեմաներից, ես արդեն որ տենց արդեն գլուխս ցավում էր, հետո քունս նենց էր տանում, ես հիվանդանալուց հետո նենց է քունս տանում, ժողովուրդ ինձ անդադ ուզում եմ քնեմ, գրեք արդյոք լում մոտա, բետոնել է տենց, ենքան ա սենց, մեկ է կտենես գրել ա, որ քուն ա հավոր տանում ա սենց, որ սենց չես կարում դիմանաս, այդ կարգի, սենց ես ստեղ կոֆես եմ խմում, մտածում եմ, մի քանի բան եմ նայում, ուզում եմ հաջորդ վիդեոն մոնտաժը եւ ձեզ ներկայացնեմ այս վիդեոն, որ հիմա նայում եք, նախորդ վիդեոն մոնտաժելու եմ, նայեք, կարմրեց, պատկերացնու եք իմ դեմքը ոսկից հետո, կարմիր ընկերուս գրել եմ, եկել եմ տուն, նկար եմ ուղարկել ընկերուս գրել եմ, Здравствуй, я свекла. Из Бана. Свекла. Базук.
تن بازوك بازوك ام دارنم درب ام ور او գիտեք հետաքրքիր է նա որ այդտեղ մեքսիկացիներ որ տեն մեն այդ ունքանող այդտեղ չի կան ցած զարմացած ինձ մի հատ կին էլ կար մազեր ինձանից հետո մազեր այդ կնոջ մի հատ տատի էր մազեր կտրում էր այդ կինս է ձանտատ հայլում է ինձանայում ես աշկամ կարվերած եմ ու ինձ այդտեղ ասում են շատ սպիտակ ես այդ սպիտակը մաշկ ես ու մամաս մի անգամ ասեցի խնդում էր վրեց քանի որ ես մեր տան մեր ընտանիքի հա ծնողներիս հետ ամենամուգ մաշկ ունեցողը ես եմ մի անգամ նոր ենք եկել այս տալս ուզում է ասի որ հա մյուստեք հորս կինը ինքը սպիտակամաշկա բայց վարդագույն տոն ունի որ չգիտեմ, եթե մի օր ստացվի նկարեմ, իրան էլ նկարեմ, կնկատեք երևի։ Իսկ հիմա ցենց, նու հայկական էլի, ցենց ինչ-որ բան ա։ Ցենց մաշկագույն ա ինքը, ցենց հա ես ցենց շատ նուրբ ա, մի փոքր կպնելուց կարմրում եմ, հա, բայց ընդհանուր մաշկի տոնը ցենց ավելի շատ բեյժ։ Ու մեկել էս ինքան անդալու էս տալը սենց անում, բայց քո մաշկը դու սենց մտածեց, ասես դու թափանցիկ ես, ու ես սենց փորիցս բռնել եմ, ծիծաղում եմ, հաջորդ օրը տենց մամայիս հետ խոսում եմ, ասում եմ, մամ, ինձ էստեղ սպիտակամաշկ են ասում, տալս ասում է, դու թափանցիկ սպիտակ ես, ես մամաս խնդում է, ասում եմ, լավ մի լավ հրաժեց վրես մամաս, բայց դե ես էստեղ համարվում եմ սպիտակամաշկ իրանց համար, բայց իմ ընտանիքի անդամների հետ մամաս, պապաս մի քիչ սենց մուկ տոն ունի, բայց այդքան էլ չէ, ավելի սպիտակա, մամաս էլ է սպիտակամաշկ, ախպերս ինձանից սպիտակամաշկա, կյաժա ինքը, հասցս էլ է սպիտակամաշկ, տենց, տենց, ամենամուկը ես եմ, այն որ սենց, ու մամաս մի լավ հրաժեց իմ վրա, այնպես որ ես էստեղ համարվում եմ թափանցիկ սպիտակ, այ վերջն է ժողովուրդ, ու տենց, որ գնում եմ ինչ-որ մի տեղ, նու ունքերս հանելու կամ, չգիտեմ, արևիտակ մի քիչ երկար քայլում եմ, կարմրում եմ, ու բոլորը ինձ են նայում, դրա համար ես պետք է գլխարկ դնեմ ակնոցներ, ստացվեց, որ այսօր եմ ցույց տալի ունքերս, նու, որ ասեմ շատ գոհեմ, բայց դե համենայն դեպս էլի լավ ա, համեմատած վիճակի հետ, որ աճել էր, բայց դե Հայաստանում իմ մեր կոսմետոլոգները իրանք հիասքան չեն ժողովուրդ, ամենավատ կոսմետոլոգը անգամ էստեղ են, որ սենց ամենալավը կլնի, առաջին տեղը կգրավի, տենց ես վարսավիրություն եմ սովորել ու սկզբից մտածում էի գուցե մի քիչ էլ սենց զբաղվում եմ բզբզամ, այստեղ ինչ-որ սալոն բացեմ, բայց դե հետո չգիտեմ ցանկություն չունեցա, հիմա պետոյ մազերն եմ կտրում մենակ, չնայած կնոջ վարսավիրություն եմ սովորել, լավ ժողովուրդ շատ խոսեցի, քանի որ հիվանդացել էի, լեզուները թողել էի, արդեն չէի պարապում, տրամադրություն չկար, ուղեղս չէր հասնում, չէի հասկանում, հապես չունեի, օքեյ, բայց հիմա արդեն որոշել եմ վերականգնեմ ու քանի որ պարապեմ, հաճություն եմ սարքելու, ամեն ինչ կա, ընդամենը վիդեո եմ ուզում մոնտաժեմ այսօր, այդ էլ մի քիչ հետո կանեմ, այսօր չեմ ուզում գործեմ, չգիտեմ, մի տեսակ անսովոր է դեռ եղունքներս իմ համար այս պահին, բայց ուզում եմ մի քիչ լեզուներ, այսօր երևի պորտուգալերեն
Պորտուգալերենին մնացել էր, հաջորդ օրը պետք է այդ պորտուգալերեն բան պարապեի, բայց հիվանդաց։ Լավ, գնացի։ Լավ եղեք, շնորհակալ եմ, որ իմ հետ եք, շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի համար, Աստված օրհնի շատ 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 ձեզ, կհանդիպենք մյուս բլոգում, ադիոս։